Миста Лайн, Гамов Джуж, Патмаканах Пюриц. Պարոն Վարդանյան, ճիշտ է, ամեն ինչ վերջ ունի եւ կոռուպցիայի դեմ պայքարում մեր քաղաքական թիմը առաջնորդվում է հենց դրանով, վերջ տալու այն երևույթներին, որոնցով առաջնորդվում էին այս կողմում նստած մեր գործընկերները. Ես երբեմն, եթե որ լսում եմ ձեր ելույթները, իմոտ հարց է առաջանում, որ երկրի մասին եք խոսում դուք, որովհետեւ երբ որ ես շփվում եմ մեր քաղաքացիների հետ, եւ որ լույս են տեսնում տարբեր զեկույցներ Հայաստանի մասին, նրանք անգամ աղերս չունեն այն երևույթների հետ, որոնց մասին բարբերաբար խոսում են այս կողմում գտնվող մեր գործընկերները. Անցած շաբաթ լույս տեսավ ԵԽԽՎ-ի զեկույցը Հայաստանի մասին, եւ այնտեղ, որքան էլ որ դուք փորձեք դեմ քվեարկել նման զեկույցների, հստակ արձանագրվել են այն բոլոր բարեփոխումները, որոնք տեղ են ունենում հեղափոխությունից հետո։ Մասնավորապես ողջունվել են դատավորների անկախությանն ուղղված, խթանված բոլոր քայլերը, որոնք նախաձեռնել է մեր կառավարությունը։ Հստակ արձանագրվել է բարձրագույն դատական խորհրդի անկախությանը միտված եւ նրա լիազորությունների շրջանակը բարելավող բոլոր այն դրույթները, որոնք նախաձեռնել է մեր իշխանությունը, դրանք արձանագրվել են ԳՐԵԿՕ-ի եւ Վենետիկի հանձնաժողովի զեկույցներում։ ԵԽԽՎ-ի զեկույցում խոսվել է նաեւ քրեական դատավարության օրենսգրքի եւ քրեական օրենսգրքի այն բոլոր փոփոխությունները, որոնք կրկին նախաձեռնել է մեր իշխանությունը, եւ ի վերջո զեկույցում արձանագրվել է, որ այն ինչ որ տեղի ունեցել 18 թվականին հեղափոխությունը եւ այն ինչ որ արտացոլվել է 2020 թվականի արտահերտ ընտրություններում, խոսում են նրա մասին, որ ժողովրդավարությունը հետ քալ չունի եւ բոլոր պետությունները, որոնք քայլեր են նախաձեռնում այլ ավելի ժողովրդավար դառնալու համար, պետք է հետևեն Հայաստանի օրակարգին։ Ես ձեզ նույնպես, հարգելի ընդդիմադիր գործընկերներ, խորհուրդ եմ տալիս վերադառնալ այս իրականություն, որովհետեւ այն կեղծ իրականությունը, որ դուք ստեղծել եք ձեր շուրջ, արդեն ձեզ մեկ անգամ վնասել է նախընտրական շրջանում։ Շնորհակալություն։ Լրություն դալիչում։ Պարոն Մանուկյան, հասկացանք, որ ձեր ծնունդն այսօր, բայց խնդրում եմ տեղից չարձագանքել ելույթներին։ Պարոն Մանուկյան, ձեզ նախազգուշացում եւ խնդրում եմ հանգիստ եւ չարձագանքել տեղից ելույթ ունեցողներին։ Լրություն դալիչում։